Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ Ամանորի կապակցությամբ, մաղթում եմ ձեզ ուժ, կորով, կամք առաջիկա տարում պայքարելու մեր արժեքների համար, պայքարելու հայ մնալու եւ հայ լինելու համար, թող որ բոլոր վատ օրերը, թող որ բոլոր վատ պլանավորված գաղափարները եւ գործողությունները մնան անցյալ տարում եւ 2026 թվականը թող լինի իրական հայերի նկատմամբ, իրական հայերի հաղթանակը չարի նկատմամբ, այն չարի նկատմամբ, ով գրավել է վարչապետի պաշտոնը, այն չարի նկատմամբ, ով հայերին բաժանում է սևերի եւ սպիտակների, այն չարի նկատմամբ, ով իրեն վերապահում է արշավել եկեղեցու դեմ, մեր կրոնի դեմ, այն չարի նկատմամբ, ով իրեն վերապահել է մեր տարածքները նվիրել մեր թշնամիներին, եւ այդ պայքարի ընթացքում, այդ ցանկացած գործողության ընթացքում թող Աստված պահապան լինի մեր հայրենակիցներին, թող Աստծո օրհնությունը լինի իրական հայ հավատավոր ժողովրդի վրա, որպեսզի մենք 2026 թվականին կարողանանք հաղթահարել բոլոր այն սխալները, բոլոր այն փորձությունները, որոնք եկել են հայ ժողովրդին եւ կանգնած են մեր առաջ։ Մեր բոլոր հայրենակիցներին ցանկանում եմ մաղթել առողջություն, ցանկանում եմ մաղթել խաղաղություն եւ ով ինչ նպատակ ունի, թող 2026 թվականին Աստծո կամքով կատարվի։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։